այս խմբի հետ մենք չենք բանակցի եւ մյուս խմբերի հետ պատրաստենք բանակցելու ուշադիր եղեք մեր եթերներին կամ հայտարարություններին։ Այժմ ունենք մի իրավիճակ, երբ ստեղծված իրավիճակի հետևանքով կրթության, գիտության, սպորտի նախարարությունում ամեն անգամ հայտնում են, որ իրենք պատրաստ են ցանկացածի հետ, ինչքան որքան հարկն է, ինչքան պետք է, որ հարցի շուրջ պետք է բանակցելու, եւ այդպիսի հայտարարության հետևանքով հանդիպում տեղի ունեցավ այս շենքում դասախոսական կազմի հետ։ Հանդիպումը կառուցողական անվանելը դժվար էր, որովհետև այդտեղ տեղ գտան այնպիսի իրողություններ, ինչպիսի նախարարի ոչներ խոսելու, ինչպիսի նրա մեղադրանքներն էին եւ ինչպիսին էր այն դիրքավորումը, որը թույլ չտվեց կողմերին իր միմյանց մոտեցնել տեսակետները։ Դասախոսները իրենք արդեն բազմիցս արտահայտվել են այդ հանդիպումից հետո, որ որևէ փոփոխություն իրենց դիրքորոշումում չի եղել։ Հիմա անդրադառնալով հիշեցնենք, որ ԵՊՀ ուսխորհուրդը եւ ուսանողները մեկ օր հավաք իրականացրեցին եւ կոչ արեցին կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարար Արայիկ Քարությունյանին, հրավիրեցին իրենց մոտ, որպեսզի խոսեն ոլորտի խնդիրներից եւ իրենց բարձրացած հարցերից, սակայն մինչեւ օրս ուսանողների կոչին չի անդրադարձել նախարարը, սակայն եւ դա այն դեպքում, երբ որ ասում էր պատրաստ են բոլոր կողմերի հետ քննարկելու հարցը։ Անդրադառնալով նաև, պետք է անդրադառնալ նաև մեկ հանգամանքի, մենք նամակով դիմել ենք Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցություններին, պահանջելով, որպիսի երկրի մեկ օրակարգը բարձրացվի նաև ԱԺ ամբիոնում, երկու խմբակցություններից էլ պատասխանը այն է, որ խմբակցության նիստերում կքննարկվեն եւ պատասխանը կտանք, կհնչեցվի կամ կհրապարակվի։ Եվս մեկ անգամ օգտվելով առիթից կոչ ենք անում խմբակցություններին արտահայտել ժողովրդի լայն զանգվածների շահերը եւ զբաղվել նրանով, ինչով իրենք կոչված են զբաղվելու, պատգամավոր լինելով եւ ԱԺ-ում լինելով, եւ բարձրացնել բնակչության ուզող հարցերը երկրի թիմ 1 ամբիոնից։ Մենք գալով արդեն եզրափակիչ դրույթին, որից հետո սիրով կպատասխանենք ձեր հարցերին, մեկ անգամ եւս նշում ենք, որ մեր պահանջներն են, որպիսի ԿԳՄՍ նախարարությունը հրապարակի իր քաղաքականությունը կրթության, գիտության, սպորտի, մշակույթի ոլորտներում եւ այն առաջնահերթությունները, որով ինքը առաջնորդվում է այս ոլորտում որևէ քայլ անելուց, դա կլինի ֆինանսավորում, դա կլինի որևէ բանին նախապատվություն տալը։ Մեր պահանջն է նաեւ, որպիսի հայոց եկեղեցու պատմության առարկան դասավանդվի որպես առանձին առարկա դպրոցներում։ Պահանջում ենք նաև, որպեսզի հայագիտական բլոգի առարկաները, հայոց պատմությունը, հայոց լեզուն եւ հայ գրականությունը արտադիր բաղադրիչով դասավանդվեն բուհական ծրագրում, մնան բուհական ծրագրում։ Հաշվի առնելով այն փաստը, որ Արայիկ Քարությունյանը այսօր Հայաստանում չի եւ կարծես թե մեկ շաբաթով գտնվում է Եվրոպայում, մենք սիրով պատրաստենք նրա վերադարձից հետո, մենք սիրով պատրաստենք այս պահանջների բավարարման շուրջ ունենալ քննարկում, հանդիպում քննարկում, հրապարակային քննարկում պարոն Արայիկ Քարությունյանի հետ։ Այստեղ խոսքը այստեղ հրապարակային հանդիպման մասին է, քանի որ պարոն Արայիկ Քարությունյանի ժամանման օրը չգիտենք, երբ այն պարզ դառնա, կհրապարակենք հանդիպման օրը եւ ժամը։ Այսքանը, եթե որևէ ավելացնելու բան ունենք, կարող ենք մեր պահանջների բավարարման շուրջ քննարկենք, այսինքն մինչև այսօր Արայիկ Հարությունյանը ոչ մի ձևով չի դրսևորել, որ հետ են կանգնում իրենց վարած քաղաքականությունից եւ այս կետերից գոնե մեկից հետ են կանգնում։ Այս ամենի շուրջ մենք այստեղ հրավիրենք Արայիկ Հարությունյանին հրապարակային բոլորի ներկայությամբ, փորձենք նաև հրավիրել բոլոր շահագրգիռ կողմերին եւ կարծում ենք, որ Արայիկ Հարությունյանը կգա եւ կհանդիպի եւ սա հարցերին պատասխան կտա։ Իրենց միայն պետք է հիշեցնենք, որ իրենց կազմակերպած քննարկումը այնքան էլ քննարկում չէր հիշեցնում, իսկ այս օրերի ընթացքում մենք առիթ ունեցանք քննարկումների, կառուցողական քննարկումների փորձ դիզելու եւ այդ փորձը մեզ կօգնի պարոն Արայիկ Հարությունյանի հետ մի փոքր ավելի կառուցողական եւ բովանդակային քննարկում ունենան, քան դասախոսների հետ քննարկումը։ Սիրով պատրաստ ենք պատասխանել ձեր հարցերին, եթե այդպեսի կա։ Ես ասեմ, թե նա հայտնի է, մինչեւ Արայիկ
երկու շաբթի օրվանից մենք այստեղ չենք լինելու եւ Արայիկ Հարությունյանի հետ հանդիպումը կհրապարակվի արդեն մեր Facebook-յան էջով, Հայ Դայաստանի Facebook-յան էջով։